Բոլորը պիտի կարդացին չի կասում։ Ազգային նախախորհրդարանի առավելություններից մեկն այն է, որ այս կազմակերպության մեջ մտնող քաղաքական կազմակերպությունները այստեղ են մտնում իրենց ծրագրերով և իրենց կարծիքներով։ Եվ եթե այստեղ որևէ այլ կազմակերպության կարծիքը չի համընտրում մի ուրիշ կազմակերպության կարծիքի, որը մտնում է նախախորհրդարան, դա միայն ողջունելի է, այդպես էլ պետք է լինի։ Պարոնայք, 2 տարի է մենք կռվում ենք, ավելի շուտ պաշտպանվում ենք այս պետության բազում հարձակումներից։ Այս 2 տարվա մեջ հայ ազգը կարողացավ հացը չորից ջոգել։ Այժմ եթե մենք հակառակում ենք, թե մենք պետք է անկախանանք, որ մեր գլխին սա են դնում, նա են դնում և այլն, այդ բաները արդեն հայտնի են ժողովրդին։ Մենք, եթե ուզում ենք ազգին որևէ օգնել, այսօր պետք է նրան տանք որոշակի ծրագրեր։ Ոչ թե ասենք ինչ է լինում, ինչ են մեզ ձերքից բռնում և այլն ինչ են անում, այլ պետք է տանք ծրագրեր։ Եվ այդ ծրագրերը ոչ թե պետք է փաթաթենք նրանց մասին, այլ խնդրենք, որպեսզի նրանք այդ ծրագրերի մասին մտածեն և միասնաբար կարողանան կրտնել փրկության ուղիները։ Ինչ ենք առաջարկում մենք, ձեզանից ինչ ենք խնդրում, ինչ ենք ձեզ ներկայացնում, ազգային միասնությունը։ Որպեսզի մենք կարողանանք մեր ծրագրերի մասին ձեզ ավելի հստակ պատկերացում տալ, պետք է նախ և առաջ ցույց տանք որն է եղել հայոց համազգային շարժման սխալները, որոնք են այդ սխալները, մենք այդ սխալները միջան չիմանան, չենք կարող առաջ շարժել։ Մենք առաջին, մենք դուրս եկանք Ղարաբաղի պահանջատիրությամբ և այն պահանջեցինք ոչ թե Մոսկվայից, այլ Ադրբեջանից։ Երկրորդ սխալը որն էր։ Մենք Ղարաբաղի պահանջատիրությունը համարեցինք ինքնորոշման հարց, բոլորս իրարների միջանոց։ Դրանով մենք շատ մեծ հարված հասցրեցինք հայտատին, հայոց հարցին։ Ինչու՞։ Որովհետև եթե մենք մեր հիմնականում կուսակցական վարչախումբը վերցրեց և սկսեց շահարկել, եթե մենք ասում ենք, որ Ղարաբաղը մենք չենք ուզում, դա հողային պահանջ չի, իրենք ինքնորոշմանը ուզում են միանալ մեզ։ Մենք դա չենք ասում, որ ուզում ենք այդ հողերը և այլն, պահանջատեր չենք։ Ինչ է սա նշանակում, պարոնայք։ Սա նշանակում է, որ մենք հրաժարվում ենք Նախճիվանից, որովհետև այնտեղ հայ չկա։ Մենք հրաժարվում ենք Արևմտյան Հայաստանից, որովհետև այնտեղ հայ չկա։ Վաղը նրանք կարող են հայաթափել Արցախը, որ մենք պետք է հրաժարվենք դրանից։ Ուրեմն, երրորդ կարևորագույն խնդիրը, որ մենք չկարողացանք ճիշտ գնահատել։ Երրորդը այն էր, որ մենք Արցախի պահանջատիրությունը անջատեցինք հայկական հարցից։ Ահա մեր ամենամեծ սխալը, որ մենք արեցինք, հայկական հարցից անջատեցինք։ Ղարաբաղի հարցը, հարգելի բարեկամներ, դա հայկական հարցի մեկ օղակն է, և մենք կարող ենք լուծել միայն հայկական ընդհանուր հարցի միջոցով։ Երբ որ մենք Ղարաբաղի հարցը անջատում ենք հայկական հարցից, այդ հարցը մենք ինքնական տալիս ենք սովետական կառավարությանը, դարձնում ենք նրա ներքին հարցը, բայց հայկական հարցը միջազգային հարց է։ Այժմ որն է մեր հարցը, ինչպես պետք է դրենք մեր կարծիքով հարցը։ Այսօրվանից պետք է հայ ազատագրական պայքարը մտնի մեր ուղի։ Այսօրվանից մենք պետք է Ղարաբաղի պահանջատիրության հարցը միահյուսենք հայկական հարցից և դնենք հայկական հարցը ամբողջապես։ Հայ ազգը պետք է միավորվի հայկական հարցը լուծելու համար։ Մենք արդեն մեկուկես տարի շարժվում ենք դեպի այդ ճանապարհը, բազում սխալներ գործելով։ Ուրեմն ինչ է նշանակում հայկական
բաժանած իրար մեջ բաժանած երկու պետություններից պահանջել միական բոլորնակազգով պահանջել որպեսի երկուսն է դուրս բերել իրենց տանկել, վարկերել որ տարածից։ Դա է հայկական հասը, հարգելի բարեկամներ, ինչ է մարտի 21-ի պայմանագրի էությունը, հարգելի բարեկամներ, 21 թվականին մարտի 11-ին 16-ին կնքվեց մի պայմանագիր, որի նպատակը Արևելը Հայաստանը հայերից դեպարկելն է։ Բժիշկ, որը։ Ստենդերանի արձանի կողքը, բժիշկ։ Թումանանի արձանի կողքը։ Որը ձևոչու ստենդերանի արձանի կողքը։ Սարդարանի։ Որը հարգելի բարեկամներ։ 1915-ից 18 թվականին ռուսական կայսրությունը Թուրքիայի հետ և Բոլշևիկյան Ռուսաստանը Թուրքիայի հետ